Ուսանողների և երիտասարդ գիտնականների միջազգային գիտաժողովը նվիրված է հայկական պետականության վերականգնման 25-րդ տարեդարձին և Մեսրոպ Մաշտոց համալսարանի ուսանողական գիտական ընկերության հիմնադրման 5-ամյակին։ Մեսրոպ Մաշտոց համալսարանի և Դոնի Ռոստովի Վիտեի անվան Մոսկովյան համալսարանի մասնաճյուղի 3-րդ համատեղ գիտաժողովն է։ Նախորդ երկուսը կազմակերպվել էր Դոնի Ռոստովում։ Այս տարի գիտաժողովն ունի 72 մասնակից Արցախից, Հայաստանից, Բելառուսից և Ռուսաստանի Դաշնությունից։ Ի դեպ, Ռուսաստանը ներկայացնում է 6 փուխ։ Վերջինները, սակայն, գիտաժողովին մասնակցում են հեռակակարգով։ Наши гости должны были приехать из Ростова участвовать на этой конференции. Մեր հյուրերը պիտի գային Ռոստովից։ Ցավոք Ռոստովի օդանավակայանում կործանված ինքնաթիռի պատճառով նրանք չեն կարողացել ներկա գտնվել եւ ուղարկել են իրենց ողջունի խոսքն ու ափսոսանքը, որ չեն կարողանալու անձամբ մասնակցել գիտաժողովին։ Նրանք հեռակակարգով ապահովում են իրենց մասնակցությունը։ Զեկուցման թեմաները տարբեր էին՝ Հարավային Կովկասում տարածաշրջանային անվտանգության հեռանկարները, աշխարհաքաղաքական արդի իրավիճակը եւ Կովկասյան տարածաշրջանի հիմնախնդիրները, Ռուսաստանի եւ Հայաստանի միջազգային հարաբերությունները։ Ծրագրի շրջանակներում համալսարանի ուսանողական գիտական ընկերության եւ գրադարանի ուժերով կազմակերպվել էր նաեւ ցուցահանդես։ Գրքերի, հետազոտությունների եւ ուսումնասիրությունների տեսքով ներկայացվող ցուցահանդեսն ընդգրկում էր հայկական պետականության վերականգնման ամբողջ գործընթացը։ 88 թվականի շարժումից սկսած, քանի որ հիմքը դա է ու ռազմական գործողությունները ու ներկայացումը նաև անկախության շրջանը, անկախության հռչակագրերի հետ կապված նպատակը այն է, որ գիտաժողովի մասնակիցները առաջին հերթին իմանան տվյալ ժամանակաշրջանի վերաբերյալ գոյություն ունեցող գրքերը, որոնք առկա են հնարավորը ցուցադրված են, ծանոթանան, թերթելով նաև այդպես իմանան մեր պատմությունը, մեր պատմության այդ առավել կարևոր էջերը, որի շնորհիվ մենք կարողացանք վերջապես մեր հայոց հայրենիքի մի հատվածի վրա վերականգնել հայկական պետականություն։ Լիագումար նիստից հետո գիտաժողովն աշխատանքները շարունակել է մասնախմբերով։ Գոհար Ռուստամյան, Աշոտ Գասպարյան, օր